120 երբ խոսում ենք 120-ի մասին, դրանք արդեն իսկ արձանագրված ձայներն են, որոնք որ երևում են ընտրատեղամասերի արձանագրությունների քաղվածքներում։ Հիմա այդ քաղվածքները ներկայացվել են կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ որպիսի ճշգրտումները կատարվեն։ Այսինքն սա այն դեպքերն են, երբ մենք ինքներս համադրելով մեր ձեռքի տակ եղած արձանագրությունների քաղվածքները եւ կենտրոնական ընտրական կայքում տեղադրված ցուցակները գտել ենք այդ անճշտությունները եւ այս անճշտությունների ուրեմն ուղղման պարագայում ձայները բավարարելու են, որպեսզի իրենց նշած այդ 00 փոչնել չեմ հիշում բան է։ Խոսքը վերաբերում է մի քանի տասնյակի, ոչ ավել։ Ես այս պահին չեմ ուզենա հանկարծ սխալ թիվ ասել, բայց հաշվարկները տատանվում են այսպես 50-ից 60-ի շրջակայքում։ Ոչ ավել։ Ոչ ավել 100-ից, հետևաբար այս ճշգրտման պարագայում սահմանված 4% շեմը իհարկե Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հաղթահարում է։ Մենք նաև վերահաշվարկներ ենք պահանջել մի շարք ընտրատեղամասերում։ Այս քաղվածքները, այո, նաև այդ տեղամասերում մենք վերահաշվարկներ ենք պահանջում այդ եւ մի շարք այլ ընտրատեղամասերում, բայց այս քաղվածքները հնարավորություն են տալիս ճշգրտել, ուրեմն կազմված իրենց ցուցակները եւ դրա արդյունքում լրացնել այդ մի քանի տասնյակի բացը, որը որ հնարավորություն չէր տալիս հաղթահարել 4%-ը։ Էլի անճշտություններ կան, բայց այդ անճշտությունների հետ կապված 77 ձայն միայն 77 մոտեցի։ Օրինակ ընտրատարածքներից մեկում երբ որ այդ արձանագրությունը ուսումնասիրում ես, նայում ես բացը գրված է Բարգավաճ Հայաստանը ստացել է 77 ձայն, բայց վերջնական փաստաթղթում նշված է 1 ձայն։ Հասկանում եք խայտառակության ուղղակի իրավիճակը։ Խայտառակությունը երեք Նիկոլ Փաշինյանի հրահանգով չարվեց, որ ասաց ես բացարձակ մեծամասնություն եմ կազմում, դրա համար երևի կասեցվեց ընտրությունը։ Մենք չենք բացառում իհարկե այդ տարբերակը, որովհետև ավելի աբսուրդ բան, քան ընտրությունների արդյունքների ամփոփման փուլում, երբ դեռ նույնիսկ 25%-ը չի ամփոփվել եւ երկրի ղեկավարը իր վրա վերցնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործառույթը եւ որոշում է, որ իրենք ինչ ձայներով են արդեն հաղթել, ինչպիսի փառահեղ հաղթանակ են տարել եւ այլն, եւ դրանից հետո հանկարծ առավոտյան հայտնաբերում է, որ իրենք ազգային ժողովում այլևս չեն ունենալու կարևոր որոշումներ կայացնելու համար բավարար ձայներ, դրանից հետո տեղի է ունենում Բարգավաճ Հայաստան կուսակցության ձայների, այսպես ասած, կորուստը։ Իհարկե դա դրա հետ կապելու հիմնավոր պատճառներ եւ հիմքեր մենք ունենք։ Ձեր կուսակցությունը ուսումնասիրել է օրինակ մասնակիցների եւ տոկոսների հարաբերակցությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւս սխալ է ներկայացրել, ըստ այդ հարաբերակցության Փաշինյանական իշխանության ձայները տոկոսով հենց այդքան չեն ավելի նվազում։ Այս պահին իրականում ուսումնասիրությունները կատարվում են, մենք ուսումնասիրում ենք եւ բոլոր հրապարակված տվյալները եւ մեր ձեռքի տակ հայտնվածները, ինչպես նաեւ մեր գործընկերների մոտ գտնվող տվյալները, կարծում եմ արդյունքում մենք կունենանք շատ ավելի լիարժեք պատկեր, քան ներկայացվում է այս պահին։ Այլ ընտրատեղամասերում անճշտություններ հայտնաբերել եք թե ոչ։ Պրոցեսի մեջ ենք, այս պահին այն ինչ որ ունենք ձեռքի տակ, դրանք արդեն տրամադրել են։ Բայց այլերում ուսումնասիրությունները իհարկե ընթանում են։ Ես մի հատ օրինակ բարձրաբանել ենք քննարկել հրապարակած փաստաթղթերում երևում է այդ անճշտությունը, ինչպես է ստացվում, որ 77 ձայն է գրված թղթի վրա, բայց իրենք մոտ 1 կամ 2 Այսպես ասենք, մենք այս պահին ներկայացրել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ սպասում ենք այդ անճշտությունների ուղղմանը, ինչպես նաեւ պարզաբանմանը, թե ինչպես են տեղի ունեցել այդ անճշտությունները։ Այվազովսկի։ Տիկին Վարդանյան եւ Խորհրդանյան հարցնել անկախ նրանից, որ դուք վիճակում եք արդյունքները եւ ասում եք, որ վերահաշվարկի անհրաժեշտություն կա, դուք այնուամենայնիվ ընդունում եք ընտրության արդյունքները հաշվի առնելով ԿՊ-ի ձայները, մյուս երկու կուսակցությունների
Ես կարծում եմ մենք առաջիկայում կանդրադառնանք նաև այդ հարցին եւ լրացուցիչ հնարավորություն կունենանք միասին քննարկելու ինչպես արդյունքների վերաբերյալ մեր դիրքորոշումը, այնպես էլ մանդատներ վերցնել չվերցնելու վերաբերյալ մեր դիրքորոշումը, հատկապես որ ես կարծում եմ այստեղ պետք է լինի ընդդիմադիր ուժերի միասնական մոտեցում։ Այս պահին մեր համար գերակա խնդիր է հանդիսանում տեր կանգնել մեր հայրենակիցներից յուրաքանչյուրի ձայնին։ Տեսեք, սա ինքնանպատակ չէ։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ մեր հազարավոր, 100 հազարավոր հայրենակիցներ գնացել են ընտրությունների, լսելով մեր կոչը, լսելով մեր հորդորը, տեր կանգնել մեր երկրին եւ իրենց ձայնով որոշել երկրի ապագան։ Հետեւաբար այս պարագայում նրանցից յուրաքանչյուրի ձայնը մեզ համար կարեւոր է։ Եվ այս փուլում մենք լուծելու ենք այս խնդիրը։ Հետագայում կանդրադառնանք նաեւ ձեր կողմից բարձրացված հարցերին։ Ասացիք միասնական ընդդիմության դիրքորոշումն է կարևոր։ Այս բանի քննարկումներ կան ձեր մյուս գործընկերների հետ ընդդիմադիր շրջանակների, կոնկրետ նաեւ այս նկարչության հետ կապված եւ ձեր որոշման վրա որքան վնասելու իհարկե գործընկերների արձանագրումները, որոնք բազմաթիվ են, այդ թվում պետապարատի աշխատողների վրա ճնշումներ, հավաքների մասնակցելու հետ կապված խնդիրներ եւ այլն եւ այլն։ Մեր գործընկերների հետ, այո, ես նշեցի էլ այս անճշտությունների հետ կապված եւս ունենք կապ եւ այս պահին նաեւ քննարկում ենք համատեղ որոշակի ընտրատեղամասերում մեր եղած տվյալների եւ իրենց մոտ եղած տվյալների հարաբերակցությունը եւ այլն, հետեւաբար այս առումով, այսինքն կոնկրետ այս հարցի վերաբերյալ այս պահին գնում են քննարկումներ։ Մնացած հարցերի շուրջ կարծում եմ քննարկումները առաջիկայում տեղի կունենան եւ դուք կունենաք հնարավորություն այդ մասին տեղեկանալու։ Ինչ վերաբերում է ԵԱՀԿ ժմիգին եւ նաեւ ԱՊՀ դիտորդական առաքելությանը, ինչպես նաեւ մենք տեսանք, որ արձագանքներ տեղի եղան Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, ինձ համար զարմանալիորեն դիտորդական առաքելություն ունեցող կազմակերպությունները ուրեմն ականջալուր եղան մեր կողմից բարձրացված հարցերին, որով եթե նայում եք նրանց ձևակերպումները, ապա այնտեղ կտեսնեք բազմաթիվ ձևակերպումներ, որոնք պարբերաբար հնչեցվել են իմ կողմից հրապարակայնորեն, ինչպես նաև ոչ հրապարակայնորեն իրենց պարբերաբար այսպես նամակներով եւ զանգերով խեղդելու արդյունքում։ ԵԱՀԿ ժմիգը այո արդարացիորեն նշում է, որ Հայաստանի Հանրապետությունում նախընտրական process-ը եւ ընտրական process-ը ընթացել են ուրեմն բռնաճնշումների կամ ավելի ճիշտ քրեական հետապնդումների արդյունքում զուգորդվել են քրեական հետապնդումներով, ինչպես նաև բազմաթիվ ձերբակալություններով եւ կալանավորումներով, արձանագրել են նաև բևեռացումը, որ արկա է այսօր, եւ ես կարծում եմ, որ առաջիկայում զեկույցը նաև մեզ հնարավորություն կտա հենվելով զեկույցի վրա որոշել նաև ընտրության արդյունքների հետ կապված ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկվեն։ Տեսեք, երկուսից եմ հարցողում, ընտրություններից առաջ բոլորը ասում են, որ հաղթել են, Սամվել Կարամետյան արդեն վարչապետ է, իհարկե կլինի անկանալ վարչապետ, դե դուք էլ 4% չէ, հաստատ 8-9% վաղտոքոսի մասների խոսում, դե ԲՀԿ-ն երևի ավելի ներողություն Հայաստան Դաշնիկը ինչև է, բայց ունեցանքային ինչ ունենք, չէ կարծում, որ դուք դե սխալներ օրինակ քննարկել եք, թե ինչ սխալներ եք թույլ տվել այս ընթացքում, որ դուք մի կերպ մոտեցաք 4%-ի շեմին ու դեռ հարցեր վերջակահարեք, թե չէ։ Օրինակ ես մի քանիսը նշեմ, չնայած որ դուք ամենահամեմատաբար քիչ խոցել եւ անշարժ քարոզարշավ եք անում, բայց ես շատ իրավավորեցին։ Օրինակ ամբողջը կառուցել եք Գագիկ Ծաղիկյանի անձի շուրջ։ Ձեր մոտ նոր դեմքեր կային Արա Այվազյանը, Էլի Մարտիկ, որոնք ոչ մի անգամ ելույթ չունեցան, չխոսեցին, հետաքրքիր ասենք ով էր որոշել այդպիսի քաղ տեխնոլոգ, ասենք Վահե Հովհաննիսյանի հանճարեղ մտքի արդյունքն էր, իր գրած տեքստերով եք որոշել, որ պետք է քարոզարշավ անեք եւ ամեն ինչ այդպես կառուցի, որ դες քիքսեր թողնեք կամ օրինակ Իվետա Տոնոյանը ռուսկապեն ելույթ ունենա եւ ասի, որ պետք է մեր գերիները վերադառնան եւ թվարկյորն է Գևորգ Սուջյանի անունը, որը արդեն վերադարձել է, ելի այլ գերիների անուններ, որոնք վերադարձել են։ Այսպիսի քիքսերը, որոնք ոչ Վահե Հովհաննիսյանը, բացում նկատել ձեր տեքստերը ոչ դուք, ոչ պարոն Հաբովյանը, ոչ Գագիկ Ծառուկյանը, բայց դուք այսպիսի սխալներ եք ցույց տալիս։ Ու ամբողջը տես կառուցել եք էլի Գագիկ Ծառուկյանի նույն լոզունգների վրա, ինչը որ 2021 թվականին գյուղատնտեսությունը, բարգերը, տոկոսները եւ այլն։ Չէ՞ կարծում, որ դուք էլ ձեր սխալները ունեիք եւ պետք է վերահաշվար կանեք ձեր սխալների մասով։ Շնորհակալություն հարցի համար, ինչ վերաբերում է նույն քաղ տեխնոլոգիաներին, որոնք մի անգամ արդեն Շնորհակալություն ձեր հարցի համար, ինչ վերաբերում է սխալներին կամ չսխալներին, իհարկե թե ամբողջ քարոզարշավի ընթացքում, թե առհասարակ բոլոր գործընթացները իրենք մշտապես վերլուծվում էին եւ այդ վերլուծության
ընթացքում ես ձեզ հետ համաձայն չեմ, որ այնպիսի քրիտիկական սխալներ են եղել, որի արդյունքում, հա, մեր տոկոսը իջել է։ Ես համաձայն չեմ ձեզ հետ, ես կարծում եմ, որ այստեղ այլ process-ներ են տեղի ունեցել, իսկ այդ process-ների մասին մենք խոսենք փոքր ինչ ուշ, ինչ վերաբերում է պարոն Ծառուկյանին, այո, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եղել է կա եւ կլինի պարոն Ծառուկյանի կոպիտ ասած, հա, թե մտահղացման, թե առհասարակ իր քաղաքական գործունեության ամեն ինչը, չէ, ես վերջացնեմ։ Տեսեք, մի գաղտնիք բացեմ, գրեթե բոլոր կուսակցությունները կանձերի հետ են կապված։ Միգուցե դուք չգիտեք, բայց դա այդպես է։ Բացառիկ, դա այդպես եւ ոչ միայն Հայաստանում։ Եվ առհասարակ, երբ որ մենք այս գործընթացների ժամանակ արեցինք ամեն ինչ եւ պարոն Ծառուկյանը արեց ամեն ինչ, որ նախընտրական գործընթացը բերի բովանդակային դաշտ, այսինքն ծրագրային դաշտ։ Եթե ես վերջացնեմ, պարոն Մակարյան, ես ուշադիր ձեզ լսում եմ, մենք պոլեմիկա չենք անում։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք միգուցե փոքր ինչ, հա, ասենց հեգնանքով վարկերի, հարկերի կամ սոցիալական խնդիրների մասին, ապա հավատացում եմ ձեզ, որ այսօր այդ հարցերը բացի այն գլոբալ հարցերից, որոնց մենք անդրադառնում ենք, երաշխավորված խաղաղություն, առհասարակային գործընթացներ աշխարհաքաղաքական, որոնք տեղի են ունենում, բայց դրա հետ մեկտեղ էլ մարդ պետքա կներեք ընտրության արժև կանգնած չլինի, չէ, դեղ կամ սնունդ։ Մարդ չպետք է ընտրության արժև կանգնած լինի, կանչի շտապ հոգնություն, թե չկանչի, օրինակ, եթե ինքը ես վերջացնեմ, երբ որ ինքը իր լիմիտը պրծել է։ Ինչ վերաբերվում է քաղտեխնոլոգներին, ես չգիտեմ որտեղից ձեզ այդ տեղեկությունը անկեղծ եմ ասում, դրա հետ մեկտեղ ես իմ կարծիքով ես վերջացնեմ, իմ կարծիքով քարոզ արշավը մենք անցկացրել ենք այն մակարդակի, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր այս կամ այն առումով, օրինակ մեզ հետ կամ մեզ, հա, տենց վերապահումներով են վերաբերվում, բոլորն էլ նշել են, որ ամենապրագմատիկ, ամենաարդյունավետ, ինչու ոչ, ամենամոտիկ խնդիրներին եւ լուծումներին քարոզարշավը անցկացրել ենք մենք։ Ինչ վերաբերում է մեր տոկոսին, ապա ես ձեզ հետ մի անգամայն համաձայն եմ, որ այո, շատ տարօրինակ է եւ այդ տարօրինակության հետևից մենք գնալու ենք, տեղեկացնեմ, հա, անպայման գնալու ենք, թե այդ ինչպես է ստացվում, որ ստացվում է մի իրավիճակ, որը ընդհանրապես հակասում է, ես չեմ ասի նույնիսկ սոցհարցումներին, այլ օրինակ բանականությանը, էլեմենտար բանականության։ Պարոն Աղաբյան, մի բան է ճշգրտում, բայց դուք ուզում եք ձեր թիմում հասկանալ այդ ինչ եղավ, եւ օրինակ քաղտեխնոլոգը Վահե Հովհաննիսյանը կլինի թե մեկ ուրիշը, կանչեք իրեն էլ բացատրություն ներկայացնել ուզեք իրենից։ Պարոն Մակարյան, ես կարծում եմ, պարոն Մակարյան, ընտրությունները դեռ ցանկի մեջ ընտրությունները դեռ վերջնական նույնիսկ չեն էլ ամփոփվել, այսինքն այս պահին մենք բացթողումներ եւ սխալներ քննարկելու ժամանակ դեռ չենք ունեցել, սակայն կարծում եմ ցանկացած քաղաքական ուժ իր արժեվ պետք է դնի այդպիսի խնդիր, վերլուծել թե ինչպիսի բացթողումներ է ունեցել եւ հետագայում օրինակ վերացնի այդպիսի բացթողումները կամ այլևս չկրկնի այդպիսի սխալներ։ Ինչ վերաբերում է գերիների հետ կապված մի շատ կարևոր հանգամանք, հա, նշեմ, ի տարբերություն իշխանական ուժի, որտեղ յուրաքանչյուր ելույթ, որտեղ յուրաքանչյուր խոսք գրաքննության է ենթարկվում, մեզ մոտ այդպիսի գրաքննություն չկա։ Եվ հետևաբար ես օրինակ շատ մարդկային եմ համարվում, երբ Իվետա Տոնոյանը գերիների անունները հնչեցնելիս հուզված լինելով կարդաց նաև Սուջանի անուն ազգանունը, այդ պահին ամենևին չկենտրոնանալով են հանգամանքի վրա, որ բարեբախտաբար Գևորգ Սուջանը այլևս գերի չէ եւ գտնվում է 5 րոպե հետո Գևորգ Սուջանի անունը ես տվեցի, որ վերադարձել։ Ինչ վերաբերում է պարոն Հովհաննիսյանին, ինչ վերաբերում է պարոն Հովհաննիսյանին, ինձ համար եւ մեր թիմի համար, բոլորիս համար մեծ պատիվ է ունենալ այն թիմակիցները, որոնք կան, ունենալ այնպիսի ղեկավար, ինչպես է պարոն Ծառուկյանը, ունենալ պարոն Հովհաննիսյանի եւ մեր գործընկերների նման մնացած գործընկերների ներողություն, ասես մի քիչ ժողովրդական լեզվով ասեմ, եւ ես թերևս զարմացած եմ, որ
չգիտես ինչու, այս կամ այն մեր թիմակցին, հա, փորձում են sense առավել ցույց տալ ինքն ասե կամ ինքը չասե։ Ձեզ մի գաղտնիք բացեմ, Ժողովուրդ ջան, դե լավ է, կարելի է բացել։ Բոլոր որոշումները, որոնք տեղի են ունենում քարոզարշավի ընթացքում, բոլոր նարատիվները, բոլոր գործընթացները իրենք պրոդուկտ են թիմի քննարկման եւ իրանք պրոդուկտ են առաջարկ Հայաստանի, չմոռանանք, հա, այդ կոնցեպտի։ Ձեր գործն է իհարկե հարգելի թղթակիցներ, ժուրնալիստներ, գործընկերներ ջան, անել հետևություններ, բայց եւս մեկ անգամ բոլոր ինչ դուք տեսել եք քարոզարշավի ընթացքում եղել է պարոն Ծառուկյանի ղեկավարության ներքո մեր կոպիտ ասած այսպես Dream Team-ի այսպես հա քննարկման ասալի այլ Քանի որ մի քանի ձայն է պակասում, ոչ ավելի մի քանի տասնյակ, մինչև 60, ճիշտ է։ Հիմա քանի որ 120-ը անջրտությամբ ավելանալ ձեր ձայների, կարող եք պնդել, որ դուք արդեն խորհրդարան ունեք։ Մենք կսպասենք անջրտությունների վերացմանը, այսինքն սպասենք ԿՀ-ի լրացուցիչ արձանագրությանը եւ նոր դրա հիման վրա կկարողանանք հայտարարություններ անել։ Եվս մեկ անգամ մենք ուզում եմ մենք շատ հստակ ֆիքսենք, մենք չենք գնում 60 ձեն լրացնելու, մեզ համար կարևորագույն խնդիր է ամեն քաղաքացու քվեին տեր կանգնել, դուս եկեք այդ բա, դուք կգնաք ազգային ժողով դուրս չեք գա, որովհետև այդ նույն տրամաբանությամբ եթե լիներ, չէ, արդեն կարայինք այսօր ոչ էլ հանդիպենք, ոչ էլ զրուցենք, ասենք երա, մենք մեր 120 ձենը գտել ենք հաջողություն։ Կարելի է պարոն Աբովյան հարցնալ, ընդհանրապես ասում են այդպես քաղաքական շրջանակները, որ խորհրդարանական ընտրություններով իշխանափոխության հասնելը բնորոշ է ժողովրդավար երկրներին։ Նույն ընդդիմությունը հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս ժողովրդավար երկիր չէ, քանի որ Նիկոլ Փաշինյանի իշխանությամբ բռնաճնշումների են ենթարկվում ընդդիմադիրները, ընտրողները եւ այլն։ Հիմա այս ընտրությունների արդյունքները տեսնելուց հետո ինչ է կանոն արդյոք խորհրդարանական ընտրություններով հնարավոր է հասնել իշխանափոխության եւ ընդդիմություն ասում է, որ պլան B ունի։ Ինչ պլան B-ի մասին է խոսքը։ Տեսեք, ես պլան B, G, հա, տենց չեմ քննարկի, ես կարող եմ ասել մի բան, որ բոլոր գործընթացները եւ զարգացումները, որոնց մենք այսօր ականատես ենք, մեր կողմից նույնիսկ ամենավատագույն սցենարներով արդեն իսկ դիտարկվում էին այն գլխից, որովհետև այս իշխանությունից ամեն ինչ սպասելի է, ամեն ինչ։ Երբ որ երկրի վարչապետը գույնս գույն կեպքով գիշեր 2-ին դուրս է գալի 10%-ը հաշված է, սկսում է իրան հայտարարել, չգիտեմ, հաղթող եւ այլն, ինքը արդեն իսկ առաջացնում է բազմաթիվ հարցեր քաղաքական դաշտի եւ քաղաքական դաշտում խաղացողների առհասարակ adekvatության մասին, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, տեսեք, անցել է ընդամենը ինչքան 12 ժամ, եւ խոսքը գնում է թվերի հաշվարկից եւ այլն, հա, եւ թույլ տվեք այս պարագայում մեզ ոչ թե չհայտնել կարծիք, այլ առայժմ ունենալով մեր տեսլականը եւ մեր հետևությունները առայժմ չհնչեցնել, չէ, տեսեք, դուք պահանջում եք հստակ որակավորումներ։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի օրոք ընտրությունները հնարավոր է իշխանափոխության հասնել։ Տեսեք, յուրաքանչյուր դեպքում ընտրությունների օրոք կամ Նիկոլ Փաշինյանի օրոք հնարավոր է թե չէ, ես կարող եմ ասել հետեւյալը, որ իհարկե, եթե բռնաճնշումներ են լինում, եթե ինչ-որ այնպիսի գործընթացներ են լինում, որոնց մենք բոլորս ականատես ենք, իհարկե process-ը ինքը գնում է եւ ընկնում է շատ վատ գործընթացների ներքո, բայց ես կարող եմ ասել հետեւյալը, որ ի վերջո յուրաքանչյուր քաղաքական process գալու ու կանգնում է քաղաքացուն, ճիշտ է։ Եվ այս պարագայում միանշանակ համոզված եմ, որ եթե քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը չընկներ
այդ պրոպագանդայի, վախի միգուցե եւ այլն ճիրանների մեջ կամ այդ ճնշումների եւ այլն մենք ունենայինք այլ պատկեր։ Ստեղ խնդիրը ես հասկանում եմ դուք ինչ եք ասում։ Ես շարունակեմ, նախ եկեք ֆիքսենք, որ բացարձակ մեծամասնությունը Նիկոլ Փաշինյանին ձայն չի տվել։ Եկեք այս կարևոր հանգամանքը ֆիքսենք։ Հիմա հաջորդ հարցը, արդյոք կարելի է այս ժողովրդավարության պայմաններում ընտրությունների միջոցով փոփոխություններ անել։ Ես կարծում եմ, որ մենք գտնվում ենք այնպիսի իրավիճակում, որ ցանկացած գործիք եւ ցանկացած մեխանիզմ պետք է օգտագործել այս իշխանություններից ազատվելու եւ երկիրը այս ռիսկերից հանելու համար։ Կստացվեր դա ընտրությունների միջոցով կլիներ ընտրությունը, կստացվի դա այլ սահմանադրական ճանապարհներով, պետք է ընտրել այլ սահմանադրական ճանապարհները։ Հետևաբար մենք պետք է ֆիքսենք, որ այս ընտրությունները դա միակ ճանապարհը չէր եւ կան այլ ճանապարհներ եւ այս առումով իհարկե եթե մենք ուզում ենք, որպիսի այն բոլոր սպառնալիքները, որոնց մասին խոսել ենք, անկլավներ, սահմանադրություն, նոր սահմանադրություն, ադրբեջանցիների վերաբնակեցում եւ այլն չլինի, պետք է օգտագործվեն բոլոր սահմանադրական ճանապարհները դրանք կանխելու։ Հետևաբար այս առումով ես կարծում եմ, որ ընդդիմությունը իհարկե անելիք ունի, բայց ասել, որ դե գիտեք մենք ժողովրդավարական երկիր չենք, եկեք ընդհանրապես մերժենք բոլոր ժողովրդավարական գործընթացները եւ չմասնակցենք ընտրությունների եւ չգիտեմ փորձենք հորինել նոր հեծանիվ եւ այլն, այդպես չի լինում։ Հետևաբար սա քայլերից եւ փուլերից մեկը որպես պետք է դիտարկել։ Հարկեց նաև հետընտրական զարգացումների բացառումը նմանվար եւ այլն։ Եթե այնուամենայնիվ ձեր ձեռքին հայտնվել ամերիկացի փաստեր, որ բարգավաճ Հայաստանի ձայները իրականում ըստերության պակասեցվել է, հիմա միտումնավոր, թե ոչ միտումնավոր, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատական նոտի, որ սա է տոկոսը, որը ստացվել է եւ չի ասվում խորհրդարան։ Ես կառաջարկեմ այդ հարցը կրկնեք մի որոշ ժամանակ հետո, երբ մենք կունենանք արդյունքները, այսինքն մենք ինքներս էլ պետք է քննարկենք, թե ինչպիսի քայլեր պետք է հաջորդեն։ Միջով 14 Անճշտությունների ճշգրտման հետ կապված ժամանակային, այսպես հստակ ժամկետներ նախատեսված չեն, եւ դրանք պետք է իրականացվեն այնքան արագ, որքան հնարավոր է։ Այսինքն ոչ թե անճշտությունները թողեն մի շաբաթ հետո կքննարկեն եւ այլն, ոչ, անճշտությունները պետք է ճշգրտվեն որքան արագ, այնքան արագ, որքան հնարավոր է։ Վերահաշվարկների համար կան սահմանված ժամկետներ այսօր մինչեւ ժամը 18:00 եւ վաղը մինչեւ 10 վերահաշվարկներ իրականացնելու, հետևաբար այս պրոցեսները կընթանան ընտրական օրենսգրքով նախատեսված ժամկետների շրջանակներում, դրանից հետո բնականաբար մենք էլ կորոշենք մեր քայլերի հաջորդականությունը։ Ես մեկ անգամ էլ պետք է կրկնեմ, որ այստեղ կարևորը նպատակներ, այև այն հանգամանքը, որ մենք պայքարում ենք մեկ ճակատով։ Եթե դուք կարծում եք, որ ես այն մարդկանցից եմ, ով մանդատի համար կարող է ափսոս տալ կամ մանդատի համար կարող է կռիվ տալ, ուրեմն ինձ լավ չեք ճանաչում։